Կներեք սիրելի հայրենակիցներ, ես հիմա կրկին շարունակում եմ իմ Facebook-յան եթերը, տեսնեմ միացողներ կլինեն այս պահին և շարունակեմ իմ ասելիքը, ինչի մասին ուզում եմ իմ Facebook-յան եթերի ընթացքում խոսել, սիրելիներս։ Լավ, երևի թե շարունակեմ, հետո ովքեր որ ուրեմն կարևորում են իմ խոսքը, անպայման կդիտեն։ Հիմա, այսինքն սիրելի հայրենակիցներ, մեր երկրում այլևս խնդիրները այնքան հասունացած են եւ ամենակարևորը մեր երկրի բարոյահոգեբանական մթնոլորտից է կախված մեր ուրեմն ապագան եւ եթե մենք ուզում ենք իսկապես բարեկեցիկ նորմալ ապագա կառուցել մեր երկրում, ապա առաջնահերթ խնդիրը դա մեր երկրի առողջ բարոյահոգեբանական մթնոլորտի վերականգնումն է, որի պարագայում միայն մենք կարող ենք մեր խնդիրները լուծել, որի պարագայում միայն մենք կարող ենք ուրեմն առողջ անցում կատարել այս քաղաքական ուրեմն վայրի վերումներից անցում կատարել ծրագրային ուրեմն առողջ զարգացման, բազմավոլորտ ուրեմն զարգացման, առողջ երկխոսության, առողջ ուրեմն բանավեճի, առողջ քննադատության մթնոլորտում անցում կատարենք մեր երկրի զարգացմանը։ Հիմա ինչպիսին կլինի տարբեր քաղաքական բևեռների գիտակցությունը առ այն, որ մեզ այսօր այդ հրամայականը շատ կարևոր է եւ սա է մեր երկրի համար մեկ հրամայականը, ինչպիսի դրսևորում կունենա Հայաստան դաշինքը եւ պատիվ ունեմ դաշինքը ազգային ժողովում, ինչպիսի ձեռագիր կդրսևորեն, ինչպիսի ձեռագիր կդրսևորի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որպես քաղաքական մեծամասնություն եւ իշխող ուժ, որը պետություն է ներկայացնում եւ քաղաքական մեծամասնություն է ներկայացնում։ Արդյոք այս 3 տարիների իր թույլ տված ուրեմն սարսափելի սխալները ուրեմն շտկելու կամք, պատրաստակամություն, գիտակցություն կունենա Նիկոլ Փաշինյանը, թե կրկին կգերադասի այդ 3 տարիների այդ խայտառակ իրողությունը կրկին եւս մեկ անգամ շարունակել եւ եւս 3 տարիներ խայտառակ իրողություն մեզ պարգևել։ Հիմա այդ ամենը կախված է յուրաքանչյուրից։ Այսինքն յուրաքանչյուր ոք իր խոսքը, իր գործը, իր քայլերը կառուցելիս, ահա այսպիսի տրամաբանության մեջ պետք է լինի։ Ես ինքս բնականաբար դեմ եմ եղել Նիկոլ Փաշինյանի իշխանության վերարտադրմանը, բայց միևնույն ժամանակ ես չեմ կարող անտեսել մեր երկրում առկա ուրեմն քաղաքական համակարգը, այն է ժողովրդավարական համակարգ, որտեղ ժողովուրդն է ընտրում ուրեմն իշխանություն։ Եվ եթե այս պահի մեր հասարակության ուրեմն ցանկությունները այսպիսինն են, ես չեմ կարող ուրեմն երկրի բարոյահոգեբանական մթնոլորտը աղճատեմ, ինչ հետո ես գտնում եմ, որ սխալ է այդ ժողովրդի ընտրությունը, դուրս կամ այդ ժողովրդի դեմ, քննադատեմ այդ ժողովրդին եւ աղճատելով մեր երկրի բարոյահոգեբանական մթնոլորտը, կրկին մենք կանգնենք զրոյական մակարդակի եւ ոչ մի զարգացում չունենանք, ինչպիսին եղել է այս 3 տարիների ընթացքում։ Հիմա ինչ վերաբերում է սիրելիներս Պողպատյան մանդատին։ Ես անկեղծ կլինեմ, ես որևէ հույս չունեմ, թե Նիկոլ Փաշինյանը որևէ Պողպատյան մանդատ է կիրառելու կամ ինչ ձեռագրով է կիրառելու այդ Պողպատյան մանդատը, որովհետև Պողպատյան մանդատը հիմա այլևս ուրեմն ժամանակից դուրս է, այսինքն ժամանակավրեպ է իր այդ Պողպատյան մանդատը։ Հիմա Պողպատյան մանդատը պետք էր կիրառել այդ հեղափոխություն կոչվածից անմիջապես հետո, որը չեղավ։ Չգիտեմ, թավիշել չէր դա մի ամենաթողությունն էր, որը տիրում էր մեր երկրում։ Եվ այդ 3 տարիների ուրեմն այդ ձեռագրով եթե մարդը գնացել է, ես հույս չունեմ, որ այդ ուրեմն ամենաթողությունը կարող է մի ակնթարթում վերափոխվել եւ ստանալ այնպիսի քաղաքական ձեռագիր, որը իսկապես կարող է կրել Պողպատյան մանդատ։ Եվ ես չգիտեմ, թե Նիկոլ Փաշինյանը ինչ է հասկանում Պողպատյան մանդատ ասելով, որովհետև այն սարսափելի իրողությունը եւ այն խայտառակ ուրեմն քայլերը, որոնք մենք տեսել ենք իր կողմից, ինձ ենթադրել են տալիս, որ այդ Պողպատյան մանդատը անառողջ դրսևորումներ է ունենալու, եւ ես չգիտեմ, ուրախանամ այդ Պողպատյան մանդատի համար, թե չուրախանամ։ Բացի այդ, սիրելի հայրենակիցներ, դուք գիտեք, որ ես եղել եմ այն կինը, այն քաղաքական գործիչը, ում նկատմամբ ուրեմն նախորդ քաղաքական համակարգի կողմից եղել են քաղաքական լուրջ հետապնդումներ, քրեական արհեստական գործի հարուցում, դատարաններից ես դուրս չեմ եկել, բայց դրանով հանդերձ, սիրելիներս,
3 տարիներից հետո ես ինքս իմ մեջ ուժ եմ գտել այդ ամեն ինչը բաց թողնելու, որովհետև չի կարելի այդպես անձնական վրեժխնդրությամբ, չգիտեմ ինչերով կողմնորոշվել երկրի, ուրեմն, եթե դու քաղաքական ուժ ես, թեկուզ քաղաքացի ես, եւ քո ամեն մի քայլից, ամեն մի խոսքից է կախված ընդհանուր մթնոլորտի առողջությունը, ես այնքան մեծահոգի մարդ եմ, որ ասենք ներում են էլի մեծ մարդիկ, ներել կարող են էլի բարձր արժանինքներ կրող մարդիկ, ես այսինքն բաց եմ թողել, չգիտեմ, չեմ կարող ասեմ ներել եմ այդ խայտառակությունը, որը իմ նկատմամբ կիրառվել է նախորդ համակարգի կողմից, չեմ կարող ասել ներել եմ, բայց բաց եմ թողել եւ հիմա նայում եմ դեպի ապագա։ Այսինքն ես հիմա տրամադրված եմ այնպես, որ անկախ նախկին, ներկա, չգիտեմ, այդ սխալներից, որոնք թույլ են տրվել տարբեր քաղաքական իշխանությունների կողմից, տարբեր կուսակցությունների կողմից, մենք իսկապես կարողանանք նոր, ուրեմն, երկխոսության մշակույթ ձևավորել մեր երկրում։ Եվ ամեն մեկս մեր գործելավոճի մեջ լինենք այնպես, ես ինքս նույնպես ունեցել եմ սխալներ, ես չեմ ասում ես անսխալական եմ եղել, այսինքն յուրաքանչյուրս դրսևորենք այնպիսի ձեռագիր, որպեսզի մեր երկրի մթնոլորտը իսկապես լինի առողջ, եւ քաղաքական պրոցեսների գրավչությունը այդ գզվռտոցի մեջ չէ իրականում, քաղաքական պրոցեսների գրավչությունը առողջ ծրագրային բանավեճի եւ երկխոսության մեջ է, երբ որ դու տեսնում ես, որ այս ծրագրի, ուրեմն, ի կատար ածման ճանապարհին, երբ որ կա ազգային համաձայնություն, կա ազգային համախմբվածություն, յուրաքանչյուրիս ծրագիրը առաջ է մղվում եւ մենք նայում ենք, թե ինչպես է քայլ առ քայլ մեր երկիրը առաջընթաց ունենում։ Միթե դրանից ավելի գեղեցիկ, միթե դրանից ավելի բերկրալի, միթե դրանից ավելի այսպես հուսադրող, ուրեմն բան չկա։ Եվ ի վերջո այս ժողովուրդը մեղք է եւ չի կարելի այս ժողովրդին բաժան անել։ Դուք նախկիններից եք, դուք ներկաներից եք, դուք չգիտեմ ինչերից եք, մենք պետք է առաջ շարժվենք, սիրելիներս։ Յուրաքանչյուրս մեր մեջ պետք է ուժ գտնենք առաջ շարժվելու, ներելու, բաց թողնելու այդ մաղձը, քինախնդրությունը, վրեժխնդրությունը, չգիտեմ ինչը բաց թողնելու եւ առաջ նայելու դեպի լուսավոր ապագա։ Հիմա դրանով հանդերձ, սիրելի հայրենակիցներ, միևնույն ժամանակ մենք պետք է հասկանանք, որ օրենքի գերակայությունը եւ սահմանադրական գերակայությունը դա մեր պետության եւ պետականության հիմքն է։ Եվ եթե որևէ քաղաքական բևեռ, որևէ քաղաքական կուսակցություն օրենքի, սահմանադրության, սահմանադրականության շրջանակներից դուրս որևէ բան կանի, ապա այդ չգիտեմ մուրջ կլինի, թե ինչ կլինի արդարադատության մուրճը պիտի անմիջապես իջնի այդ process-ի գլխին։ Արդարադատության մուրճը։ Ի վերջո դատավորները նույնպես իրենց ձեռքին մուրճ են կրում, Եվ ուրեմն արդարադատության մուրճը պիտի իջնի այդ ուրեմն հանցագործությունների, անօրինականությունների, չգիտեմ ինչերի գլխին։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանը շարունակի այսպես իմիջայլոց յոլա գնացող ուրեմն ձեռագրով, շատ վատ է լինելու իր համար, անկախ նրանից, որ մենք բոլորս տրամադրված ենք, որպեսզի մեր երկրում համերաշխություն տիրի։ Հիմա միևնույն ժամանակ, սիրելի հայրենակիցներ, ես անդրադառնամ նաև Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության ապագա անելիքներին։ Ես արդեն հայտարարել եմ ձեզ, խոսել եմ ձեզ հետ, սիրելիներս, որ ես ուզում եմ գիրք գրել իմ անցած այս 7-ամյա քաղաքական ուղու մասին։ Դե ինչպես ես մտա քաղաքականություն, ինչը ինձ դրդեց մտնել քաղաքականություն, ինչպես էր իմ վերաբերմունքը մեր հասարակության նկատմամբ, ինչ ապրումներ եմ ունեցել ես այդ ընթացքում, ինչ խնդիրների հետ եմ բախվել, այն ամենը հնարավորինս անկեղծ, որ դուք չեք իմացել, որ այդ ամեն ինչը ես ինքս ապրել եմ այս 7 տարիների ընթացքում, ես ցանկանում եմ հանձնել թղթին։ Եվ այդ գիրքը կրելու է հետևյալ վերնագիրը. դու ստրուկ ես, դու վախկոտ ես, դու հայ ես, ուրեմն ես վերցրել եմ Պուշկինյան տողերը, որովհետև այդ 7 տարի առաջ, երբ որ ես մտա քաղաքականություն, մեր հասարակությունը լիարժեք այլ էր, քան այսօր։ Մեր հասարակությունը իսկապես տրկատիրական, ուրեմն հասարակարգում էր գտնվում։ Եվ իմ գիրքը այս սկսվելու է այդ կետից, երբ որ ես մտա քաղաքականություն, եւ այդ տրկատիրական մտածողությունը բոլոր քաղաքական բևեռների, բոլոր շրջանակների տիրում էր ամենուր։
Եվ թե ինչպես ես միակ իմ պայքարի շրջանակներում ամենօրյա աշխատանքի շնորհիվ կարողացա ուրեմն այսպիսի հասարակությանը վերափոխել եւ բերել մի այսպիսի հասարակության ուրեմն կարգավիճակի։ Չգիտեմ, շատերը կարող է չընդունեն դա, կարող է չհասկանան, որ այդ ամենի մեջ Անի Զախարյանը լուրջ լումա ունի, եւ քաղաքացիական ընդվզումների մշակույթը մեր երկրում հիմք է դրել Անի Զախարյանը եւ նոր ծեռագիր է հաղորդել։ Քաղաքացիական բարձր գիտակցությանը, իրավագիտակցությանը, քաղաքացիական հասարակության ձևավորմանը, կայացմանը, զարգացմանը մեծ լումա ունի Անի Զախարյանը։ Այդ ամեն ինչը ես ուզում եմ հանձնել թղթին, որովհետև ցավոք այս քաղաքական միջավայրում չգտնվեցին այնպիսի մարդիկ, ովքեր հավուր պատշաճի կգնահատեին թե իմ անհատականությունը, թե իմ քաղաքական ծրագրերը եւ թե իմ նպատակները, որոնք ես ներդրել էի ուրեմն քաղաքական միջավայրի մեջ։ Եվ ես ինքս իմ տեսանկյունից այդ ամեն ինչը վերլուծելու եմ եւ մեր հասարակության հետ լինելու եմ հնարավորինս թափանցիկ։ Որևէ մեկին ես չեմ կովերքելու, ես յուրաքանչյուրին ասելու եմ, որ այ բանվոր, դու այսպիսինն ես, եւ սա դա շատ վատ է։ Սիրելի ուրեմն գյուղացի, դու այսպիսինն ես, եւ դա շատ վատ է, պետք է այսպիսի լինել։ Այսինքն դա լինելու է նաեւ մի այնպիսի ուրեմն գիրք, այնպիսի ձեռագիր կրող գիրք, որ եթե յուրաքանչյուր ոք հասկանա, որ այսպես ապրել չի կարելի, վաղը մյուս օր այդ գրքի ընթերցանությունից հետո մենք կունենանք լիարժեք այլ հասարակություն։ Եվ այդ գրքով ես երկու խնդիր եմ լուծում ինձ համար, սիրելի հայրենակիցներ։ Առաջինը մեր հասարակության գիտակցության վրա լուրջ ազդեցություն ունենալ եւ կերտել այլ որակի հասարակություն, որը հիմք է հանդիսանալու այլ որակի պետության եւ այլ որակի ապագայի կերտման, եւ միևնույն ժամանակ դա լինելու է գիրք, որտեղ իմ քաղաքական կենսագրության ուրեմն էվոլյուցիան է ուրեմն զետեղված լինելու եւ այն քաղաքական մտորումները, եթե դրանք ուսանելի կլինեն որևէ մարդու համար, ով որ նոր է մտնում քաղաքականություն, իմ քաղաքական վերլուծությունները, ինչպես եմ ես տեսնում տարբեր քաղաքական գործընթացների ուրեմն դիտանկյունից ինչպես եմ նայում, ինչպիսին է իմ մարդկային խոհերը, ինչ արժեքներ եմ ես ուրեմն կյանքում կարևորում եւ ինչպես եմ տեսնում այդ արժեքների վերահաստատումը։ Մի խոսքով դա մի գիրք է լինելու, որը հաստատ մնայուն արժեք է լինելու եւ դրա վրա ես պետք է լուրջ աշխատեմ։ Այսինքն ես չեմ կարող պարզապես շփթփ ինչ-որ մի բաներ մտքեր հանձնեմ թղթին եւ ասեմ մի հատ գիրք էլ ես տպագրեցի։ Ես այդ ձեռագրով չեմ կարող ընթանալ։ Այսինքն ինձ պետք է հանգիստ մթնոլորտ, որպեսզի ես նստեմ եւ այդ գիրքը ստեղծեմ, որը լինելու է ծերը։ Այսինքն այդ գիրքը ստեղծվում է ձեզ համար, սիրելի հայրենակիցներ, որպեսզի ձեր մեջ ինչ-որ մի լուրջ բան փոխվի, որպեսզի դուք նոր ուրեմն հենարան ունենաք դեպի ապագա ընթացող ուրեմն մեր ուրեմն աստիճանական ընթացքի մեջ եւս մեկ կայուն հիմք ունենաք եւ չկրկնեք այն սխալները, որոնք խոչընդոտում են մեր հասարակության զարգացմանը։ Ահա դրանով եմ ես զբաղված լինելու մոտակա ժամանակների, մոտակա ամիսների ընթացքում հարգելի հայրենակիցներ, եւ միևնույն ժամանակ ես արդեն ասել եմ, որ ես իմ ուժերը կենտրոնացնելու եմ, սիրելիներս, ձևավորելու այն թիմը, այն կադրերը, որոնք ուրեմն հնարավորինս անհրաժեշտ են մեր ուրեմն արժեհամակարգային հեղափոխության հռչակագիրը եւ նրանում ամրագրված դրույթները կյանքի կոչելու համար։ Այսինքն ես ունեմ լուրջ ծրագիր եւ այդ ծրագիրը կյանքի կոչելու համար, քաղաքականության մեջ նոր խոսք ասելու համար ինձ հարկավոր է այդպիսի քաղաքական ռեսուրս ունենալ, այդպիսի երիտասարդական ներուժ ունենալ։ Եվ ես իմ ուժերը կենտրոնացնելու եմ ավելի շատ ուրեմն այդ կադրային բազան ձևավորելու համար։ Եվ հաստատ համոզված եղեք իմ լռությունը, կարող է ես 1 տարի շատ пассив քաղաքական իրավիճակում լինեմ, բայց 1 տարի հետո ես շատ լուրջ խոսք եմ ասելու քաղաքականության մեջ եւ դա հաստատ լինելու է իշա Հայաստանի Հանրապետության քաղաքացու եւ իշա Հայաստանի Հանրապետության ապագայի։ Բայց միևնույն ժամանակ այնպես չէ, որ ես պետք է ձեռքերս լվամ եւ այդ 1 տարվա ընթացքում մեր երկրում ընթացող լուրջ քաղաքական գործընթացների մեջ մասնակցություն չունենամ, որովհետեւ չգիտեմ, այն ամեն ինչ որ ես կարող եմ անել, հաստատ որևէ մեկը չի կարող անել։ Եվ ես լիահույս եմ, որ իմ այս խոսքը
այն առայն, որ մենք պետք է հանրային համերաշխության, ազգային համաձայնության, առողջ երկխոսության այդ քաղաքական միջավայրը ձևավորենք, յուրաքանչյուր քաղաքական բևեռի գիտակցությանը տեղ կհասնի։ Բաց թողեք վրեժխնդրությունը, բաց թողեք անառողջ բաները, մի փոքր եկեք առաջ նայենք, որքանով յուրաքանչյուրը կկարողանան դա իրենց մեջ հաղթահարել, դա արդեն ապագան ցույց կտա։ Ես կախարդական փայտիկ չունեմ, սիրելիներս, որ այսպես հարված եմ յուրաքանչյուրի գլխին եւ բոլորի ուղեղները առողջանա։ Ես այդ կախարդական փայտիկը չունեմ։ Միևնույն ժամանակ, սիրելիներս, ես ուզում եմ, որ անկախ մեր քաղաքական հայացքներից մենք փոքր հանդուրժող լինենք միմյանց հանդեպ։ Այդ մեկը մյուսին ժեխ անվանելու բանը հասել է նրան, որ հիմա արդեն ոչ թե քաղաքական բևեռներն են իրար ժեխ անվանում, այլ ժողովրդի մի հատված մյուսին ժեխ է անվանում, մի հատված մյուսին ոչխար է անվանում, մի հատված, չգիտեմ, մյուսին ինչ է անվանում, եւ այլն։ Այսպիսին է մեր հասարակությունը։ Կամ ընդունում ենք միմյանց այնպիսին, ինչպիսին կանք, եւ փորձում ենք առողջ, ուրեմն մթնոլորտում միմյանց հետ երկխոսելով միմյանց հասկացնել, որ այս հարցում դու սխալվել ես։ Եվ սա կուլտուրա է, սիրելի հայրենակիցներ, սա կուլտուրա է։ Մենք չենք կարող երբեք ու երբեք, ուրեմն զրույց կարելի անվանել միայն այն, երբ որ կա առողջ, ուրեմն խոսք։ Իսկ երբ որ երկու կողմ իրար մենակ հայում են, չգիտեմ, անհետեթ բաներ են գրում, դրանից ինչ օգուտ։ Եկեք սովորենք միմյանց հետ նորմալ խոսել։ Եկեք սովորենք միմյանց լսել։ Եկեք սովորենք առանց էմոցիաների ցանկացած հիմնահարց քննարկել։ Դնենք, վերլուծենք տարբեր կողմերից։ Գուցե այս փուլում այդ հարցի լուծումը չստանանք։ Դրանից իրար վրեժխնդրությամբ չլցվենք։ Մի փոքր բարություն, մի փոքր կամեցողություն, մի փոքր հանդուրժողականություն։ Եվ ամեն ինչ լավ կլինի, սիրելիներս։ Չգիտեմ, սա է իմ բարեմաղթանքը եւ այսպիսին է ես կուզենամ տեսնել մեր ապագա, ուրեմն քաղաքական միջավայրը եւ հասարակությունը։ Թե ինչ ձեռագրով կընթանա, ես արդեն, չգիտեմ, չեմ կարող ուրիշների փոխարեն ասել, սիրելիներս։ Ձեզ յուրաքանչյուրիդ մաղթում եմ, որպիսի սովորեք մտածել, սիրելիներս, սովորեք ոչ թե տրվել քաղաքական բևեռների մանիպուլացմանը, ինչը ցավոք այդպես էլ տեղի է ունենում, եւ այդ մանիպուլացման զոհն եք դուք դառնում, որովհետեւ այդ տեղեկատվական տարափը այնքան ուժեղ է, որ ձեր այդ գիտակցությունը այդ պահին խամրում է եւ դուք ձեր կողմնորոշվում եք ձեր էմոցիաներով։ Այսինքն ուզում եմ տեսնել գիտակից քաղաքացի, վերլուծող քաղաքացի, մտածող քաղաքացի, իրեն երկրի տեր համարող քաղաքացի, չհանդուրժող, ուրեմն եւ չպարտվող քաղաքացի, նոր որակի մտածողություն ունեցող դեպի ապագային միտված ծրագրերով քաղաքացի, առողջ ուժեղ հասարակություն, որը հասկանում է, որ այս կետից սկսած մենք մեր պետությունը պիտի նոր որակի վրա տնենք։ Ցանկացած ինչ-որ մի նոր ընտրություն, դա սկիզբ է, ուրեմն նոր բանի։ Դրա համար եկեք լավատեսությամբ, ահա այս արժեքներով, որի մասին ես խոսեցի, մենք միասին ընթանանք առաջ։ Ստիպված եմ եւս մեկ անգամ ուրեմն ընդմիջել եթերս, որովհետեւ բալիկս կրկին խանգարում է եւ պետք է գնամ զբաղվեմ իրենով, սիրելիներս։ Լավ եղեք, կապի մեջ լինենք, առարկայական խնդիրների հետ կապված կրկին իրար հետ կզրուցենք։ Շնորհակալություն ուշադրության համար, սիրելիներս։ Մեկ րոպե անջատեմ։